апреля в Старбаке тает снег, и веселые качели начинают свой разбег. Позабито все на свете, сердце замерло в груди, только небо, только ветер, только радость впереди. Только небо, только ветер, только радость впереди. Детство кончится когда-то, ведь оно не навсегда. Станут взрослыми ребята, разлетятся все куда. А пока мы только дети, нам расти еще расти. Только небо, только ветер, только радость впереди. Только небо, только ветер, только радость впереди. И поем, как птицы мы. Позабито все на свете, сердце замерло в груди. Только небо, только ветер, только радость впереди. Только небо, только ветер, только радость впереди. Смывая выше ели, Վարդանյան և իհարկե Երվանդ Մաթևոսյան։ Մարշակ սուրը Երվանդ Մաթևոսյան, շնորհակալություն Երվանդ ջան։ Ուղղակի ես քո հետ խոսեցի կոմունիստական լեզվով, կներես, որ ասի մարշակ սուրը։ Դու գիտես ինչ բան է պիոները, իսկ գիտես սա ինչ է քո վզին։ Պիոնարական վսկապ։ Ապրես։ Լավ, Դավիթ, լսենք։ Խնդրեմ, Հասմիկ Կարապետյան։ Շնորհակալություն։ Դավիթ ջան, ես առաջ խաղացում զգում եմ քո մեջ, նախորդ համերգի հետ կապված համեմատաբար, այսօր ինձ երկրորդ այս պիոներական համարը շատ ավելի դուր եկավ, քան առաջինը, չգիտեմ ինչու, գուցե էներգետիկ առումով այստեղ դու կարողացար տալ այն, ինչ իսկապես կարող ես եւ ցանկանում ես, շնորհակալություն երկրորդ կատարման համար, իսկ առհասարակ քեզ խորհուրդ կտամ մի քիչ ուշադրություն դարձնես, գիտես ինչին, դու երբ որ ուզում ես քո կատարումը շատ ավելի լավը լինի, աշխատում ես այսպես քո վրա, դա մի քիչ բացասական ազդեցություն է թողնում, հակառակն է դիտվում։ Այսինքն այդ պիրիբոր ասվածը մի քիչ շատ է քո մեջ, ոնց ասեմ, հայերենով ոնց ասեմ, որ Դավիթը հասկանա։ Պիրիբորը։ Այո, մի քիչ շատ ես դա անում։ Ոսկով համը հանում ես։ Չափից ավելին փորձում ես, որ դու լավը լինես, դա բացասական է ազդում։
դու այսպես թե այնպես լավն ես, շնորհակալություն։ Միայն դա կասեմ, հա՞, իմ նկատողությունը հետագայի համար։ Շնորհակալություն։ Քանի որ վստահապով էր, Հասմիկը քեզ հետ խոսեց ռուսերեն։ Ni zeloy piribor. Ну, понял, да? Перебор это Понял. Понял, да. Лейла. Առաջին երկի ժամանակ քիչ էր որ Արտուր Մացակյանը այդպես էներգիա ազատություն ունի բեմի վրա եւ որպես անհատ եւ որպես երկիչ, հետո էլ միաթավ Դավիթի ազատությունը ու այսպես էներգիա էր կանգնած, ազատություն էր կանգնած բեմի վրա, որը ինձ իհարկե դուր եկավ եւ շատ լավ է որ կարողանում է զուգերքի ժամանակ իրար այսպես զգալ, հասկանալ եւ անընդհատ փոխանցել իրար, հա, այդ էներգիան, դա ձեր մոտ իսկապես շատ ստացված էր։ Ես ավելի շատ հավանեցի այդ իմաստով առաջին կատարումը, իսկ երկրորդ կատարումը, Դավիթ ջան, կուզեի, որ ավելի թեթև երգեիր։ Դու իմաստը երևի հասկանում ես, չէ՞, այդ թեթևությունը, այդ սահունությունը, մեղեդայնությունը մի քիչ պակաս էր երգի մեջ, կարող էր ավելի հանգիստ, ավելի թեթև երգել։ Կարծեմ այդտեղ նաև ես կզեի լսել երկրորդ ձայնի առկայությունը, որ ինձ պակաս էր։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Լեյլա։ Պարոն Դուրյան։ Առաջինը ինչ ես ինչ ասած այն ոնց որ ասած կապուսնիկ ենք ասում, ինչ ուզում անում էր, գնում էր, գալիս էր։ Դավիթ ջան, բալես։ Գել էր Արթուրի խելքի։ Գուցե, չգիտեմ, այ հիմա դու որ երգում ես, ես նայում եի, ոնց է իր ձգված, ոնց է իր ամեն նոտայի համար կռվում, ալպինիստի նման փորձում էր ճիշտ տեղ ընկնել։ Ես միանգամից քեզ հարգեցի եւ ամբողջ կարծիքս առաջի երգից հետո փոխեցի։ Հումոր ես անում, այդ էլ Մակարդոկով վրա, ինչ որ այսօր շատ ապակասում։ Մերսի, բալես։ Շնորհակալություն, պարոն Դուրյան, պարոն Մուրադ ջան։ Քանի որ հաջորդ այսպես ժյուրի մեջ ես չեմ լինելու, դրա համար ուզում եմ ուղղակի քո ելույթից, քո այսպես կերպարից անցնեմ մի քիչ ավելի լայն իմաստով, որովհետև դու մեզ տարար մի հեքիաթային աշխարհ, ոչ միայն դու, այլ քո ընկերները, քո 5 ընկերները, որոնք այսօր ելույթ ունեցան, եւ նրանից առաջ այս ամբողջ աստղիկ երրորդ մրցույթը մի հեքիաթային աշխարհ ստեղծեց, որի հերոսները ոչ միայն դուք եք, այլ նաև ժյուրին, Լեյլան, Հասմիկը, Դուրյանը, նաև Լևոն Հարությունյանը այդ աշխարհում, որտեղ այն աշխարհը, հեքիաթային աշխարհը այնպիսին է, որ այնինչ կյանքում չենք գտնում, մենք փնտրում ենք հեքիաթների մեջ։ Հովհաննես Թումանյանն ասում է, հեքիաթը գրականության մեջ ամենաբարձր արտահայտությունն է, ուր ամբողջը հավերժական սիմվոլներ են։ Եվ իմ այս խոսքը ընդհանրացնելով, ուղղակի ուզում եմ հեքիաթի նկատմամբ իմ կարգախոսը արտասանել այն բոլոր հերոսներին նվիրված, որոնց մասին այստեղ անուններով թվարկեցի։ Թե հրաշքով դառնամ կախարդ, ես հեքիաթներ կհորինեմ, կապույտ կանաչ հազար ձևով ու հազարան հավքի թևով կբաժանեմ մանուկներին հեքիաթներն իմ զարմանալի, որոնք պահում են իրենց մեջ երազները մեր լուսատենչ, մի գեղեցիկ վարծիածան, մանկությունը մեր ոսկեծամ, որով աշխարհն են օրանում, մոլորակը չի ծերանում։ Բրավո! Շնորհակալություն։ Երկե վերջի մասնակից ժյուրի գեղեցիկ փակման խոսք, արի դիմենք հերոսադիտողին։ Սիրելի հերոսադիտող, եթե ուզում եք այս հրաշքը նորից թրվրաբեմում, ապա քվեարկեք նրա օգտին, իսկ նրա հերթական համարն է 05 Դավիթ Վարդանյան։ Շնորհակալություն Դավիթ, միացիր քո ընկերներին։